Ընդհանրապես ուզում եմ հարցնել, առհասարակ սահման, ոչ թե այս պահին ժամանակավորապես բացման հետ կապված եմ ուզում ձեզ հարց տալ, 10 օրով է բացվում։ Բայց էդաղ ինչ խոսցրիք։ Առհասարակ սահմանի բացման հետ կապված ինչ կարծիք ունեք։ Թուրքիան կհրաժարվի իր տարիներ շարունակ հնչեցրած նախապայման։ Հրաժարվի, թե չի հրաժարվի, ես ինչ իմանամ, աղջիկ ջան։ Սահմանի բացման հետ կապված ինչ կարծիք։ Չեմ, ոչ մի բան չեմ կարող ասել, ով է բանի տեղն է, մեր ասածը չի ցնում ոչ մի տեղ։ Մենք չենք կարող, աղջիկ ջան, ոչ մի բան ասենք։ Ինչ իմանանք։ Կարող է լավ լինի, կարող է վատ լինի, ես ինչ իմանամ, աղջիկ ջան, ախ, չենք կարող ասի։ Մինչև բացել է, մի տարի առաջ սարքն, այդքան բացել չեն բացել, իրանց գործն է։ Այսինքն դուք միշտ վերջի վայրկյանին եք իմանում, երբ որ նաև բեռներ էին տեղափոխում Թուրքիա 23 թվականին, հիմա միշտ վերջի վայրկյանին այսպես տեղեկանում են։ Էդ է, էդ է։ Բայց գյուղացի իրազեկված չեք էստեղի բնակիչ։ Չէ, սեի բնակիչ ենք։ Ես էլ իմ տարիքին սեի բնակիչ է։ Ինչ իմանա, որ ինչ պիտի լինի։ Իսկ ձեր կարծիքով թուրքերին հնարավոր է վստահել։ Ես չեմ կարող ասի, ոչ մի բան, աղջիկ ջան։ Ոչ մի բան չեմ կարող ասի։ Ոչ մի բան չեմ կարող ասի, չեմ էլ կարող խոսալ։ Էդ է, մեզ մենք զատ չունենք։ Էդ։